զենքը չի լինելու միջուկային կամ քիմիական, այն լինելու է կենսաբանական, որներ ենթարկվել են փորձարկման։ Մայր աղային ահաբեկչություն է սկսվել երկրում, նրանք հանցակից են, նրանց ձեռքը կա այն սեղանին, որը հանձնում է Արցախը։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանի, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, այս օրերին Ռուսաստանի Դաշնությունը բարձրաձայնում է բիոլաբորատորիաների խնդրի մասին, ինչով անհանգստացած է անգամ Չինաստանը, այլ երկրներ, սակայն Հայաստանը կարծես թե կրկին, հա, չեզոքություն է պահպանում։ Այս խնդիրը որքանով է վերաբերվում մեզ եւ արդյոք այն բիոլաբորատորիաները, ինչի մասին Ռուսաստանը նշում է, վերաբերում են նաեւ Հայաստանում գործող բիոլաբորատորիաներին։ Հիշեցնեմ, որ մասնավորապես ուկրաինական բիոլաբորատորիաների վերաբերյալ Ռուսաստանը բավականին ուշագրավ բացահայտումներ էր արել, թե ինչ հարուցիչներ են այնտեղ կիրառվել, անգամ մարդկանց, հա, ոչնչացման եւ այլն եւ այլն։ Ինչ կասեք այս մասին։ Նո, նախ պետք է ասեմ, որ Ռուսաստանը նոր չէ, որ այս հարցը բարձրացնում է, եթե դուք հիշում եք, Ռուսաստանը իր մտահոգությունները հնչեցնում էր թերևս 2014-15 թվականներից արտաքին գործերի նախարարի տեղակալի Մակարդակով, Ռյապկովի, եթե չեմ սխալվում, մի քանի անգամ անդրադարձ եղել է եւ բազմաթիվ անգամ նաեւ Ռուսաստանի տարբեր դրամաչափի եւ տարբեր հիմնարկություններ ներկայացնող փորձագետները եւս հնչեցրել են իրենց մտահոգությունը, նրանց թվում նաեւ Ռուսաստանի Դաշնության գլխավոր սանիտարական բժիշկ Գինադի Անիշինկոն բազմիցս խոսել է այդ լաբորատորիաների լաբորատորիաներից եկող վտանգի, հնարավոր վտանգի մասին, եւ գիտեք, այ վերջի իրադարձությունները Ուկրաինայում ցույց տվեցին, որ այն, ինչի մասին գոնե ես խոսում եմ վերջին 10 տարի եւ 14 թվականից, ինչ հնչեցնում էր Ռուսաստանի Դաշնությունը տարբեր մակարդակներով, լիովին հիմնավորված էր, եւ ավելին ասեմ, դա այսօր կենսաբանական զենքը, դա ես համարում եմ, եւ շատ իմ կոլեգաներ, ապագայի զենքն է, ապագայի զենքը չի լինելու միջուկային կամ քիմիական, այն լինելու է կենսաբանական։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա ես ձեզ պետք է ասեմ, որ Հայաստանը այս արատավոր ճանապարհին առաջի քայլը իր ոտքը դրեց եւ առաջի քայլերը արեց դեռևս 2008-ին մարտի 1-ին իրադարձություններից հետո։ Դա շատ մեծ սխալ էր, ես կարող եմ ասել, հասանելի տեղեկատվությունը վկայում է, որ մեր ամերիկացի գործընկերները պարզապես օգտվեցին քաղաքական իրավիճակից, եւ նաեւ ոչ նորանշանական ժամանակ նոր ընտրված նախագահի անձնական որակներից, միգուցե թուլություններից եւ այլն, դա չեմ կարող ասել, այնուամենայնիվ նրանք կորզեցին համաձայնությունը Հայաստանի, որպեսզի նա միանա այս անթույլատրելի ծրագրին, հակամարտկային ծրագրին։ 2009 թվականին պայմանագիրը ստորագրվեց, եւ 2011 թվականից արդեն 2011-ի վերջից արդեն գործնական աշխատանքներ են կատարվում այդ ոլորտում։ Ասածս այն է, որ Հայաստանում այս աշխատանքները բավականին վաղ շրջանից են սկսվել, եւ մեր հատուկ ծառայությունների այն ժամանակվա ղեկավարության թողտվությամբ, միգուցե ներգրավվածությամբ, չեմ կարող այսօր ասել, բայց կենսաբանական անվտանգությունը դա այն ոլորտն է, որում հնարավոր չէ որևիցե մի աշխատանք կատարել, լինի դա կենդանաբուժությունը, լինի դա մարդաբուժության ոլորտը, առանց, գոնե մեր երկրում, առանց ազգային անվտանգության վերահսկողության, հա՞։ Պարոն Գրիգորյան, տեսեք, առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր մասնատնօրեն
Արտավազ Դվանյանը ասում է, որ այդ բիոլաբորատորիաները կային նաև Սովետի շրջանում, գործել են, նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունն է աջակցում, եւ ընդհանրապես ինքը հերքում է, որ ամերիկյան կենսալաբորատորիաներ գործում են Հայաստանում։ Սա ինչպես հասկանալ։ Գիտեք, ամենայն հարգանքով բժիշկ Վանյանի նկատմամբ պետք է նշեմ, որ ես պետք է հստակեցնեմ, հա, իր պատասխանը։ ԽՍՀՄ ժամանակ չկար կենսաբանական լաբորատորիա։ ԽՍՀՄ Հայաստանը ԽՍՀՄ-ից ժառանգեց ցանց հակաժանտախտային կայանների, այսպես կոչված պրատիվաչումների ստանցի։ Դրանք կենսաբանական լաբորատորիաներ չեն։ Դրանք կայաններ էին, որոնք կառուցվել էին հստակ նպատակներով, ունեին հստակ իրենց գործառույթները եւ հանդիսանում էին այն ժամանակ հայկական խորհրդային Հայաստանի հակահամաճարակային կոմպլեքսի թերևս ամենագործուն համակարգերից։ Բացի դրանից կային նաեւ գիտահետազոտական ինստիտուտներ, կար համաճարակաբանության ինստիտուտ, գործուն ինստիտուտ, որը այսօր է գործում, բայց կարելի ասել դա ֆորմալ է գործում, հա, այն ժամանակ բազմաթիվ անվանի գիտնականներ է տվել համաճարակաբանության ոլորտում, չեմ ուզում գովազդով զբաղվել, բայց ոլորտի մասնագետները, նրանք շատ լավ կհասկանան ինչի ում ես նկատի ունեմ եւ ինչի ես նկատի ունեմ։ Կան նաեւ կենտանաբուժական կայաններ, հա, որոնք կրկին ԽՍՀՄ-ից ժառանգած հանդիսանում էին անասնաբուժական առողջապահության կազմակերպման հիմնական միավորները։ Այսօր այդ բոլոր միավորները, թե մարդաբուժության, թե կենտանաբուժության ոլորտում գտնվում են երկրորդ երկրի ուղակի կառավարման տակ։ Այն ինչ որ ասում է պարոն Վանյանը, որ չեն գործում այդ լաբորատորիաներ, կենսաբանական լաբորատորիաներ չեն գործում, ես կարող եմ ասել, շատ մեղմ ասած չեն համապատասխանում իրականությանը, քանի որ նույնիսկ ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Վիկտորիա Նուլանդը սենատում հայտարարեց, որ այդ լաբորատորիաները գործում են, եւ նրանք գործում են, եթե Նուլանդը խոսում էր Ուկրաինայի մասին, մեր դեպքում ես նույնիսկ մեկնաբանել նման արտահայտությունը, որ դրանք չեն գործում, այդ դեպքում ես հարց եմ ցանկանում տալ, հա, ինչու են այստեղ վերապատրաստ, ով է, ասենք, ԱՄՆ Պենտագոնի մասնագետները, ու մոտ են գալիս թե վերապատրաստումներ անցկացնել, ում են գալի այստեղ ստուգումներ կամ սովորեցնել, այսպես կոչված տրեյնինգներ անցկացնել։ Այդուհանդերձ Վանյանը վստահեցնում է, որ այս ամենն իրականացվում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության վերահսկողության ներքո։ Իրավաբանորեն պարոն Վանյանը ճիշտ է, որովհետև դե յուրե այդ բոլոր միավորները, դե յուրե, ինչպես եւ Ուկրաինայում, ինչպես եւ Վրաստանում, ինչպես եւ Աֆրիկայի երկրներում, դրանք պատկանում են հյուրընկալող երկրին։ Դե յուրե, իրավաբանորեն այդ լաբորատորիաները այդտեղ, պարոն Վանյանը իրավական տեսակետից նա ճիշտ է, նա շատ վարժ օգտագործում է այդ դրույթը, հա, որպեսզի ասի, որ ամերիկյան չեն գործում, իրավաբանորեն նրանք ամերիկյան չեն, նրանք հայկական են։ Իսկ դե ֆակտո ամերիկյան ռազմական հետախուզությունն է, այսպես ասած, վերահսկանակ, ուրեմն բոլոր կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագրի շրջանակներում, գոնե նախկին ԽՍՀՄ հանրապետություններում ստեղծված բոլոր լաբորատոր միավորները հանդիսանում են ԱՄՆ կենսաբանական հետախուզության և առողջապահական հետախուզության, որը թերևս ամենագաղտնի միավորներից մեկն է, գտնվում է Fort Detrick-ում, կոչվում է Center of Medical Intelligence։ Հանդիսանում են դրա միավորները։ Պարոն Գրիգորյան, ընդամենը տարիներ առաջ, մի քանի տարի առաջ Լավրովը եկավ եւ Հայաստանը հուշագիր ստորագրեց, հա, կենսաբանական անվտանգության ապահովման հարցերի վերաբերյալ։ Եվ ըստ այդ հուշագրի
ըստ էության նաև ռուս մասնագետները մտք էին ունենալու այդ լաբորատորիաներ, հասկանալու, որ այնտեղ ամեն ինչ նորմալ է, գոնե վտանգավոր չէ, թե ոչ։ Ի վերջո, ովքեր մտան այդ լաբորատորիաները եւ ինչ պարզվեց, եթե իհարկե եղել է նման դեպք։ Նախ, մինչև անցնելը Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարի արտաքին գործերի նախարարի այցին, ես մեկ օրինակ, ես ձեզ խորհուրդ կտամ պարզապես կարդալ համագործակցության պայմանագիրը ծրագրում։ Պայմանագիրը նշում է, որ դուք իրավունք չունեք խոչընդոտել աշխատանքներին, դուք տալիս եք իրավունք երկիրը, հյուրընկալող երկիրը իրավունք է տալիս ծրագրի միսարներին, մասնավորապես ԱՄՆ-ի կողմից գախնի փաստաթղթերին, որոնք Սովետ Միության ժամանակվանից ժառանգել է, այդ թվում կենսաբանական անվտանգության ծրագրի փաստաթղթերին, որոնք իրենց մեջ պարունակ ունեն պետական գաղտնիք։ Դուք իրավունք չունեք կանգնեցնել և ստուգել այդ լաբորատորիայի աշխատակիցներին, եթե նրանք ԱՄՆ քաղաքացի են, իրավունք չունեք ստուգել, ինչ են նրանք հանում լաբորատորիայից, ինչ են նրանք բերում լաբորատորիա, ինչ են նրանք հանում երկրի սահմաններից, ինչ են նրանք բերում։ Հասկանում եք, սա մի ծրագիր է, որը, եթե դուք նայեք իրավական հիմքերը, հա, ապա դա, ասել եմ, նորից կրկնում եմ, երկիրը գաղութացնելու պայմանագիր է, եթե դուք ծանոթանաք պայմանագրի բովանդակության, ընդ որում ասեմ, բոլոր պայմանագրերը ստանդարտ պայմանագրեր են բոլոր երկրներում, Ուկրաինայի դեպքում կարող եմ ասել նաև մշակվել էր հատուկ պրոտոկոլ, որը իրավունք էր տալիս պարտադրանքով բոլոր գերատեսչություններին և համապատասխան շահագրգիռ մարմիններին, որոնք գործում են առողջապահության և կենդանաբուժության ոլորտներում, ներկայացնել և թույլ տալ ծանոթանալ բոլոր տեսակի կենսաբանական փորձերի, որոնք կատարվել են Սովետ Միությունից ի վեր, արխիվացվել են։ Այսինքն, կարող եք ելնելով դրանից տեսնել, որ ԱՄՆ-ն փաստացիորեն տիրանում է բոլոր այն ժառանգին, որը ԽՍՀՄ-ը, կարելի ասել, մեծահոգաբար թողել էր անկախացած հանրապետություններին, այն հույսով, որ նրանք հիմք կծառայեն նոր համակարգ, ազգային համակարգ կառուցելու, այսինքն դա ասենց ռուսերեն ասած զախվատ էր, էլի, շատ դիվանագիտական ճանապարով մի տեղ վախացրեցին, մի տեղ ինչպես մեր մոտ շանտաժի ենթարկեցին, ամեն դեպքում տիրացա։ Հիմա անցնենք պարոն ներքին գործերի նախարար Լավրովի այցին։ Ուրեմն, նախ ես համաձայն չեմ ձեր հետ, ձեր այն նկատառման հետ, որ ստորագրվել է այդ փաստաթուղթը, որովհետև փաստաթուղթը, որքանով ես հիշում եմ, բավականին երկար ժամանակ վերանայվում էր, և ես դրա մասին խոսել եմ, որովհետև այդ փաստաթղթի ստեղծվելու, հա, այսպես կոչված դրաֆտի, սևագրի հենց հաջորդ օրը, ես համոզված եմ, որ այդ փաստաթուղթը եղել է Հայաստանում ԱՄՆ դեսպանի սեղանին, դա մեկ, որպեսզի նա իր կորեկտ նկատառումները, անհամաձայնությունները, խմբագրական աշխատանք կատարի, իհարկե, ու ելնելով Ռուսաս ՌԴ ԱՄՆ այս հակամարտությունից, արդեն համաշխարհային գլոբալ գեոպոլիտիկ իրադարձություններից, պետք է ասենք, որ դժվար թե այնտեղ համագործակցության կամ երկուսի համար, երկու կողմերի համար է միանշանակ ընդունելի շատ դրույթներ լինեին, հա։ Երկրորդը, այն ինչ վերաբերում է ռուսաստանցի մասնագետների այցին, ես դա ասել եմ 2018-ի և 2019 թվականի ասուլիսներում, կրկին պետք է մի անգամ ևս հիշեցնեմ, որպեսզի փարատեմ բոլոր այդ մանիպուլյացիաները, մանիպուլատիվ տեղեկատվությունը, ուրեմն եկել էին երկու մանրեաբան Սարատովից, նման այցեր կատարվում են ամեն օր, մանրեաբանները եկել էին նրանց իրենց կոլեգաների մոտ,
չգիտեմ դա ինչ ֆորմատի այց էր, բայց դա տեսչական ստուգողական այց չէր։ Ինչպես ոնց որ ձեր մոտ ձեր կոլեգա լրագրող կա, դուք իրեն ընդունեք, հասկանում եք։ Եվ հայտնի անեկդոտի պես դժոխք տուրիստների համար բոլորովին այլ տեսք ունի, հա, աստորը։ Եկել են մարդիկ, մարդկանց, ու մենք հյուրասեր ժողովուրդ ենք, իրենց կոլեգաները ընդունել են, ցույց են տվել որոշակի, ասենք, նրանք մտել են լաբորատորիայի շենք, բայց դա դեռ չի նշանակում, որ նրանք ինչ-որ ստուգումներ են իրականացրել կամ, որովհետև դա, ուրեմն, մանրիաբանները դա այն մարդիկ չեն, որ պետք է նման ստուգումներ կատարեն, նման լաբորատորիաների ստուգմանը, որպես օրենք մասնակցում են եւ իրականացում են ռազմական վիրուսաբանները եւ բակտերիոլոգները, վիրուսոլոգները, էպիդեմիոլոգները, ռազմական, ոչ թե պարզապես, եւ չեն գալի պարզապես շրջում, ճաշում եւ գնում, հա, եթե կատարել է ստուգում, պետք է լիներ զեկույց։ Զեկույց չկա։ Ինչ ստուգման մասին է խոսքը գնում եւ այդ մանիպուլատիվ տեղեկատվությունը, որը մեր երկրում իշխանությունը բռնազավթած հայրենադավ խմբավորման պարագլուխը եւ տարբեր դրամաչափի խամաճիկները փորձում են տարածել, ցույց տալով, թե նրանք թափանցիկ են աշխատում եւ այլն, դա չի համապատասխանում իրականությանը եւ դրա մասին բազմիցս խոսվել է, թե ռուսական մեդիա տիրույթում, թե հայկական։ Մասնավորապես ես բազմիցս բարձրացրել եմ այն հարցը, որ Հայաստանում երկակի նշանակության լաբորատոր միավորների գործունեությունը անհանգստացնում է ոչ միայն մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանին, այլ նաև մեր հարևան Իրանին։ Եվ Իրանը ընդ որում, իմ կարծիքով, դա հանդիսանում էր այդ լաբորատոր միավորների հիմնական թիրախը։ Պարոն Գրիգորյան, հիշում եք, մամուլում նաև հայտնվեց նման տեղեկատվություն, որ 600 զինվորի տարել են լաբորատորիա, ինչ որ ստուգումների եւ այլն եւ այլն, կորոնավիրուսով պայմանավորված։ Արդյոք որևէ տեղեկատվություն ունեք, թե ի վերջո ինչ էր տեղի ունենում եւ ինչու զինվորները, ինչու 600 հոգի եւ ինչու նման լաբորատորիաներում հայտնվեցին։ Գիտեք, առհասարակ ես իմ համար անհասկանալի է, թե ում թույլատվությամբ, ինչ իրավունքով են մեր զինվորներին ներգրավում ինչ որ ստուգումների մեջ։ Մեր բանակը, դա մեր նոր անկախ Հայաստանի այն ժամանակ անկախ, հիմա արդեն գաղութացված, դա այն երեխան էր մեր երկրի, որ թույլ տվեց մենք լիաթոք շնչենք, լիաթոք ծիծաղանք, լիաթոք ուրախանանք։ Այսօր այս հայրենադավ խմբավորումը բառացիորեն ոչնչացնում է այն ամենը, ինչ մենք ստեղծել ենք, եւ ես նորից պետք է ասեմ, որ բոլոր նրանք, ով այ ներգրաված եղա, տեսեք, դուք նշեցիք բանակի 600 զինվոր, ես չունեմ տվյալներ, քանի 100 կամ 1000 զինվոր են ենթարկվել ինչ որ ստուգումների կասկածելի, բայց ես ձեզ կարող եմ ասել, որ բանակում մեր զինվորները պարտադրանքով, դա օդից կախված հավաստի լուրերի համաձայն, այսպես ասեմ, հա, ինչպես ընդունված է մեր քաղաքական դաշտում, մեր զինվորները ենթարկվել են պատվաստման, անունը դրել են կորոնավիրուսի դեմ պատվաստման, իմ կարծիքով դա պատվաստում էր, չգիտեմ ինչով, չգիտեմ ինչի դեմ։ Ով է տվել նման թույլատվություն եւ ով է նման հրահանգ տվել, դա դեռ կպարզի անաչառ հետաքննությունը, երբ որ մենք երկիրը կմաքրենք այս վարակից, բայց թե զինվորների ներգրավվածությունը այդ փորձերի մեջ, իմ մոտ շատ մեծ կասկածներ է հարուցում, որովհետև կան փորձեր արդեն իսկ եւ տեղեկություններ կան, որ թե Վրաստանում, թե Ուկրաինայում հազարավոր զինվորներ ենթարկվել են փորձարկման, նրանց վրա փորձարկել են տարբեր տեսակի նյութեր, այդ թվում տոքսիկ նյութեր։ Ինչ հետևանք կարող է ունենալ այդ ամենը։ Դա անթույլատրելի գործունեություն է, նախ եւ առաջ դա խախտում է մի շարք կոնվենցիաների,
ես չեմ խոսում միայն կենսաբանական զենքի չտարածման մասին կոնվենցիայի, այլ նաև հիմնարար մարդու իրավունքների խախտում, մի շարք Կարթագենայի պրոտոկոլից սկսած, մինչև կենսաբանական զենքի կոնվենցիան վերջացրած, մի շարք կոնվենցիաների միջազգային. Չեմ ասում է, որ դա մեր ազգային օրենսդրության կոպտագույն ոտնահարում է և խախտում մեր սահմանադրության, բայց իմ համար դա զարմանալի չէ, որովհետև դեռևս 19 թվականին առողջապահության նախարարի աթոռը խայտառակող մի ԵԱԿ հայտարարեց, որ Հայաստանը պետք է մասնակցի կլինիկական փորձարկումներին։ Նա արտաբերեց այդ բառակապակցությունը այն դեպքում, երբ որ մեր օրենսդրությամբ արգելված է կլինիկական փորձարկումներ անցկացնել մարդկանց շրջանում, հա՞։ Ինչ եղավ կորոնավիրուսի հետ, պարոն Գրիգորյան, հիմա շատ քիչ են խոսում այդ մասին, միթե աղով, այսպես ասած, խաչ արեց առողջապահության նախարարը և կորոնավիրուսը վերացավ։ Գիտեք, ես իմ կարծիքով աղով չգիտեմ ինչ են արել, բայց աղը, կաղի մասին խոսեցիք, տեսնում եք, հիմա էլ աղային ահաբեկչություն է սկսվել երկրում, աղի վերաբերյալ ծխախոտի ահաբեկչություն, աղի ահաբեկչություն, այսինքն այս խմբավորման տակ գործող առողջապահության ոլորտի ենթախմբավորումը ցանկացած բան կարող է օգտագործել, որպեսզի բնակչության, չգիտեմ, հոգեկանի վիճակը խանգարվի, վաղը կարող է արդեն սահմանեն տուգանքներ արտակնոցից օրեկան երկու անգամից ավել օգտվելու համար, այսինքն որպեսզի շրջակա միջավայրի, ասենք, աղտոտմանը նպաստեն եւ այլն, այսինքն նրանց տեխնիկական որոշումներում ես արդեն շատ վաղուց իմիջելոց որևիցե մասնագիտական հիմնավորում չեմ տեսնում, ինչ վերաբերում է նրան, թե ինչ եղավ այսպես կոչված կորոնավիրուսը, ես չգիտեմ դա կորոնավիրուս է, թե մի այլ բան է, դեռևս պարզված չէ, թե դա ինչ է, բայց ես ձեզ ասեմ, որ ըստ երևույթին այսօրվա այդ հիմնարկությունը, որը դեռևս կրում է առողջապահության նախարարության անվանումը, նրանք շատ ռեգուլար, շատ կազմակերպված ամեն օր շարնակում են տեղեկացնել հանրությանը, քանի մարդ է վարակվել, քանի մարդ է մահացել, ինչը նրանք չէին անում երբևիցե մի այլ հիվանդության դեպքում, հիմա հենց միմիայն իրենց որ տեղեկատվությանը հետևես, կարծիք է ստեղծվում, որ երկրում միայն կորոնավիրուսն է հիվանդությունը, այլ հիվանդություններ գոյություն չունեն, իմ կարծիքով դա պարզապես պարտադրված է իրենց միջազգային ոլորտի, ԱՀԿ-ի կողմից եւ այլն, նրանք տրենդի մեջ են մնում, այսպես կարելի ասել, շարունակում են, բայց ինչ վերաբերում է բուն հիվանդությունների կանխարգելման ու վերահսկողությանը, ապա կարող է, որ այսօր Հայաստանում առողջապահության համակարգը քանդված է, նրանք ավերեցին առողջապահության համակարգը, ավերակներ են մնացել, փակեցին մի շարք կենտրոններ, մի շարք կենսական նշանակություն ունեցող կենտրոններ, այդ թվում գիտեք մի ԱՄԴԱ-ի կենտրոնը, տուբերկուլոզի դիսպանսեր եւ մի շարք, ասենք, Նորքի հիվանդանոցն է հիմա վերազինման անվան տակ մարդկանց աշխատանքից են ազատում եւ այլն եւ այլն։ Դա եւս պետք է ձեզ ասեմ, դա պարտադրված է, ընդ որում պարտադրված է գլխավոր շահառուն կրկին երկրորդ երկիրն է, ինչպես նաև կենսաբանական լաբորատորիաների դեպքում, հա, եւ կարող է միգուցե վաղնել, ասենք, առողջապահության նախարարի աթոռը խայտառակողը այսօրվա ասի, որ մենք ոչ մի բան չենք քանդել, դա այն նույնն է, ինչը ասել է պարոն Վանյանը, բայց պարոն Վանյանը ավելի իրավական տեսակետից գրագետ է ասել, որտեվ նա իրավական տեսակետից նա ճիշտ է։ Այս ԵԱԿ-ը կարող է պարզապես բարբաճել, որ մենք նման բան չենք արել, ոչինչ չենք քանդել, կորոնավիրուսը դեռ սպառնում է, չեմ զարմանա վաղը կրկին դիմակահանդես սկսվի, որովհետև մենք երբեք չգիտենք, թե ԱՀԿ-ի ղեկավարությունը իրենց այսպես ասեմ,
ղեկավարության ղեկավարությունը ինչ կհրահանգի ԱՀԿ-ին եւ ԱՀԿ-ն ինչ կհրահանգի մեր առողջապահության նախարարությանը, թեև ես ասեմ, որ ԱՀԿ-ն զարմանալիորեն լուրը երբ որ ամբողջ Եվրոպայի առողջապահական համակարգերը, մասնավորապես Գերմանիայի ֆաշիստական քայլերին ձեռնարկում Ռուսաստանին, նկատմամբ դուք երևի տեղեկացված եք, որ հրաժարվել են բուժել օնկոհիվանդներին, ռուսազգի օնկոհիվանդներին, ատամնաբուժության ոլորտում ինչ որ հայտարարություններ են եվրոպական ասոցիացիաները տարածում, ԱՀԿ-ն լուրը, թեև բժշկագիտության ոլորտը դա այն ոլորտն է, որ մարդասիրության թերևս դրոշակակիրն է եւ որևիցե ազգային խտրականություն չպետք է դրվեր, բայց ինչպես տեսնում ենք, այդ երկակի ստանդարտները կիրառվում են մենակային երկրների հանդեպ, որոնք հաճո չեն Եվրոպայի եւ միջազգային գլոբալ կազմակերպությունների գլխին կանգնած երկու հիմնական երկրին։ Նրանք գործում են ուղղակի ցուցումով եւ այս դեպքում մենք տեսնում ենք, որ անթույլատրելի լռություն է տիրում, թեև ժամանակ առ ժամանակ այդ ասոցիացիաներից ոմանք ամոթից երևի ամաչելով իրենց առաջին հայտարարությունից փորձում են մեղմել այն կամ չեղարկում են, բայց փաստը մնում է փաստ, որ այսօր արևմուտքը ակնհայտ ֆաշիստական վերաբերմունք է ցուցաբերում մի շարք ոլորտներում։ Պարոն Գրիգորյան, ինչ ենք անելու, սпасելու ենք, որ Ռուսաստանը, այսպես ասած, Ուկրաինայի լաբորատորիաների հարցերը լուծի, վերջացնի, հետո էլ անցնի, այսպես ասած, մեր կողմ, թե մենք ինքներս ի վիճակի լինելու ենք պայքարել, եւ եթե իրականում նման սպառնալիքներ եւ վտանգներ կան, ի վերջո վճռական որոշում կայացնել եւ Հայաստանում փակել նաեւ այդ լաբորատորիաները։ Տեսեք, մենք նախ եւ առաջ ոչ մեկին եւ ոչինչի չպետք է սпасենք։ Եթե մենք երկիր ենք մեզ համարում, եթե մենք մեզ ազգ ենք համարում, գոնե մեր ազգային ժողովում գոնե կան մարդիկ, որոնք համարվում են ազգի ընտրյալներ, ոմանք ճակերտավոր, ոմանք իրականում իրանց ընտրել է մեր ժողովրդի մի հատված, եւ գոնե իրենց ընդդիմադիր համարողները ուղղակի պարտավոր են այսօր բարձրացնել այդ հարցը ազգային ժողովում, նրանք պարտավոր են բարձրացնել հատուկ հանձնաժողովի ստեղծման հարցը, նրանք պարտավոր են լսումներ կազմակերպել եւ թույլ տալ մասնագետները իրենց մտահոգությունները հայտնեն եւ կիսվեն այդ մտահոգություններով մեր բնակչության հետ։ Նրանք ինչու եմ ասում պարտավոր են, որտեղ մեր երկիրը գտնվում է պատերազմական վիճակում։ Իսկ նման կենսաբանական երկակի նշանակության օբյեկտները շատ հարմար են թիկունքից հարված հասնելու համար։ Դուք հիշում եք, որ նախորդ տարի, երբ որ Սիսիանի թշնամու կողմից օկուպացված տարածներից ոչ հեռու մեծ քանակությամբ մեր հայրենակիցներ ջրից թունավորվեցին։ Եվ ինչ եղավ պատասխանը մեր այսպես կոչված առողջապահության ոլորտի որոշ ներկայացուցիչներ շտապեցին բացառել ադրբեջանական գործոնը։ Իմ համար արդեն զարմանալի չէ դա, որովհետև եթե դուք հիշում եք, երկրում այն աստիճանի անթույլատրելի իմ կարծիքով հանցագործություններ են կատարվել այն քանակի, այն մասշտաբի, տեսեք, պատերազմից 1 ամիս առաջ երկրում իշխանությունը բռնազավթած է հայրենադավ խմբավորման պարագլուխը, բացեի բաց ուղի եթերում հատ առ հատ թվերով ասեց մեր պարենային պաշարները, եւ որքան նրանք հերիք են պատերազմի դեպքում նորմալ երկրում ԱԱՑ-ի արկայության դեպքում նրանք կկալանավոր էին նույնիսկ հենց կգային նիստերի դահլիճում, կմտնեին թևերը եւ կտանեին, նման բան ասել անթույլատրելի էր։ Հիմա մենք նույնիսկ չունենք որևիցե մի տվյալ, մենք չգիտենք պարենային մեր պաշարները որքան են կհերիք են, թե ոչ, մենք ակնհայտ պատերազմական իրավիճակում ենք։ Կարծում եք պարենային աղետ է ժողովրդի լեզվով ասած 5 է պակաս պատերազմին,
Արցախում հումանիտար աղետ է, որևիցե մեկը խոսում է Արցախի մասին, որևիցե մեկը խոսում է ինչ վիճակում են մեր արցախցի եղբայրները, մեր հայերը, չասեմ արցախցի, հայերը, իրենց հայրենիքում ինչ վիճակում են այսօր, մեր եղբայրները, որ դիրքերում են, ինչ վիճակում են այսօր, ով է իրենց օգնում, այս ցրտին է սառնամանիքին կանգնած են ընդեղ, իրենց առողջության, իրենց կյանքի հաշվին, ինչ որ մեկը խոսում է պար այն վճարի մասին, որը նրանց պարտավոր էին վճարել իրենց մատուցած ծառայությունների համար, որովհետև նրանք պայմանագրային են, դուք ինչպես գիտեք, զորակոչ այլևս չի կատարվում. Ինչ որ մեկը խոսում է, որ ինչ է այդ գումարը, ինչ են արել այդ գումարի հետ, որքանով են այն նվազեցրել, ինչ որ մեկը դրա մասին հարց բարձրացնում է, ոչ մեկ չի բարձրացնում, ինչ որ մեկին Երևանում հուզում է, որ հայերը Արցախում լույս գազ չունեն, որ մեր հարևան պետական չարորակ նորագույացությունը էթնիկ զտում է կատարում, սա զուտ արդեն ես չեմ կարող ասել, սա սադրանք է, սա էթնիկ զտում է, նրանք զտում են հայերին, իրենց հայրենիքից, իրենց հողից, փորձում են անել ամեն ինչ, որ որպեսզի հայերը լքեն, ինչ է կատարվում դրա փոխարեն, այս հայրենադավ խմբավորումը անթույլատրելի հայ ազգի անունից, որ իրեն չի լիազորել նման հայտարարության, կանգնում ասում են, որ հայ ժողովուրդը ցանկանում է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բարելավել հարաբերությունները։ Հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահը երեք հայտարարել է այդ մասին։ Ով է տվել այդ իրավունքը, այդ ստահակ, չգիտեմ արդեն ինչ ասեմ, չի լինելու հարաբերությունների բարելավում, չի լինելու այնքան, մինչև մեր թշնամու կողմից օկուպացված մեր հայրենի հողը չազատագրվի, մինչև մեր թշնամին չծնկի, մինչև մեր թշնամու ատամները քաշած չլինեն, ժանիկները քաշած չլինեն, չի լինելու դա։ Եվ ես զարմանում եմ մեր հայրենակիցների վրա, որոնք այսօր հանգիստ, ինչպես կարծես ոչինչ չի եղել, զբաղվում են իրենց գործով, ոմանք ասում են, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, թերևս ասել եմ, նորից կրկնում եմ, ամենաեղկելի հատվածը, որը շատ լավ տեսնելով, թե ինչ է կատարվում, իրանք համարում են, որ իրանք չեն զբաղվում, անպայման է իրենց լույսը, ջուրը, հա, էլեկտրականությունը կտրեն, որպեսզի վայնասումը սկսվի։ Պարոն Գրիգորյան, բայց այսօր դրան էլ ենք հասել, հա, այսօր զուտ հացի խնդիր է դարձել, հիշեք, որ դեռ չի դարձել հացահատիկի վերաբերյալ հարց հնչեց Նիկոլ Փաշինյանին, որ այսպես ասած մենք խնդիր ենք ունենալու, և իր պորտկումը դրանից առաջացավ, հա, վերջերս կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, այսինքն մենք պարենային ճգնաժամ ենք ունենալու ձեր գնահատմամբ, և ընդհանրապես ինչ է կատարվում այդ սննդի անվտանգության ոլորտում։ Տեսեք, ինչ վերաբերվում է ձեր ասածը տեղակի պորտկումներին, նրա պորտկումները սեզոնային են, ինձ թվում է, դուք հասեատերը հարցի ես չեմ, դուք պետք է հոգեբուժի դիմեք, թե ինչում են նման պորտկումների պատճառը, կամ կենդանաբուժի, չնայած այդ կոմից ճիշտ եք դիմել, բայց ես չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Ինչ վերաբերում է պարենային անվտանգությանը, սննդի անվտանգությանը, սա պարենային անվտանգությունը և սննդամթերքի անվտանգությունը, նրանք փոխկապակցված են, բայց դրանք կարելի ասել տարբեր ճյուղեր են, հա, որտեվ առաջի դեպքում մենք խոսում ենք քանակի մասին, մյուս դեպքում մենք խոսում ենք քանակի և որակի, մյուս դեպքում անվտանգության մասին։ Հիմա պարենային տեսակետից ես այսօր այս վերջի օրերին շատ մասնագետներ, այդ թվում և իմ կողմից շատ հարգելի գյուղատնտեսության նախկին առաջին փոխնախարար Սամվել Սերգեյևիչ Ավետիսյանը ներկայացրեցին իրենց դիտարկումները, որին ես հիմք չունեմ չվստահելու կամ չհավատալու, որովհետև նրանք մեր ավակ ընկերներն են, և նրանց գիտելիքը տնտեսագիտության ոլորտում անհամեմատ շատ է, քան իմ կոնկրետ տնտեսագիտության ոլորտում, բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, որ օրինակ երբ որ ասում են պետք չէ խուճապի մատնվել, այո, պետք չէ խուճապի մատնվել, երբեք պետք չէ խուճապի մատնվել, անկախ նրանից կլինի ճգնաժամ, չի լինի, կլինի ճգնաժամ,
պետք չէ խուճապի մատնվել, պետք է պատրաստվել ճգնաժամի, չի լինի ճգնաժամ, կրկին պետք չէ խուճապի մատնվել, այսինքն խուճապը պետք է բացառել։ Մեր դեպքում անկախ ամեն ինչից, թե ինչ կլինի, խուճապը մահացու է մեր իրավիճակում, հա, բայց դա նաև չի նշանակում, որ ժողովրդին պետք է խափել, ժողովրդին պետք է նայել ժողովրդի աչքերին և լկտիաբար ստել, ոնց որ ստում էին 44 օրվա պատերազմի ժամանակ, ոնց որ ստում էին այս վերջերս, երբ որ թշնամինական հայտորեն առաջանում է մեր տարածքում, արդեն Սուվերեն Հայաստանի տարածքում, և պաշտոնյաներ, այդ թվում պաշտպանության նախարարության փոխնախարար կանգնում են և ասում են նման բան չկա, հա։ Մենք պարենային ճգնաժամ ունենալու ենք, ունենալու ենք ճգնաժամ, որովհետև դա տարական, պետք չէ լինել շատ ակադեմիկոս կամ մասնագետ, որ հասկանալ դա, գոնե հացահատիկի տեսակետից, ինչպես իմ կոմից շատ հարգելի Սամվել Սերգեյիչը ներկայացրեց, մենք ունենք պաշարներ, բայց մենք նաև առանց խուճապի մատնվելու պետք է հաշվի առնենք, որ բավականին լուրջ պաշարներ գալիս էին Արցախից, այսօր դրա հնարավորությունը մենք չունենք, որովհետև թշնամին օկուպացրել է տարածքը Արցախի։ Մենք ունենք լուրջ խնդիրներ կենդանական ծակման սննդամթերքի հետ, որը արդեն ոչ միայն պարենային խնդիր է, այլ նաև անվտանգության խնդիր է։ Տեսեք, շատ վառ օրինակ, հա, այ երկու օր առաջ, եթե չեմ սխալվում, ամսի 13-ին, հա, Սպառողի միջազգային օրերին նշում, այստեղ հերթական պոպուլիստական շոուն էր, որի ժամանակ այ սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի այսպես կոչված ղեկավարը բարբաջում էր, որ ինչ-որ սպանդանոցային խնդիրներ ունեն, սպանդանոցային մորթի հետ և այլն և այլն։ Գիտեք, 2020 թվականին, երբ որ այդ որոշումը ընդունվեց, ես բազմիցս ելույթ եմ ունեցել, եւ զգուշացրել եմ, որ նա այդ որոշումը շատ վաղաժամ է և հիմնավորված չէ, որ ոլորտի պատասխանատուները չեն տիրապետում իրավիճակին և չեն պատկերացնում, թե ինչպես է այդ համակարգը գործում։ Դրա փոխարեն ստեղծվել են բազմաթիվ կոռուպցիոն մեխանիզմներ, որոնք իմ կարծիքով թույլ են տվել կենտրոնացված կենդանաբուժական, անասնաբուժական փաստաթղթեր, ձևեր վաճառելու։ Այսինքն այն ժամանակ, եթե այն սփռված էր մի քանի ուղակի միջև, այսօր դան կենտրոնացած է կոնկրետ հիմնարկության ձեռքերում, հա, խնդիրը չլուծվեց, սպանդանոցային մոր տեղի չի ունենում, խապեցին նաև նրանց, ում փորձում էին ինչ-ինչ բարիքների իմ կարծիքով, ոչ անաչար ճանապարով, ոչ օրինական ճանապարով փորձում էին մեր մասնագործությամբ զբաղվող տարբեր օղակները ուղակի վերացնեին, ուղակի նրանց հացից կտրել, սովի մատնել, որպեսզի ինչ-ինչ այլ գործարարների թույլ տան, որ նրանք սպանդանոցներ դնեն, և մեր հայրենակիցները, ինչպես բինգոյի դեպքում, թեև ես հազար անգամ ասել եմ, որ սպանդանոցը դա բինգո և բինգո չէ և վիվարո չէ, որ բոլորդ բացեք և աշխատեք, ու մեր շատ հայրենակիցներ ականջալուր չեղանդ խորհրդին գումարներ ներդրեցին կեսը վարկով, կեսը, որովհետև իրենց խոսք էին տվել, որ դա շատ լավ բիզնես է։ Այսօր արդեն նրանք էլ են բողոքում, որովհետև նրանք չեն կարող նույնիսկ իրենց հասույթով ծածկել այն բոլոր պարտքերը, որը արել են ստիպված, որպես այդ սպանդանոցները աշխատացնեն, բակային մորթը շարունակվում է, ինչպես նաև լիազոր մարմինն է, շեշտում թղթերի ապօրինի վաճառք է տեղի ունենում, այսինքն աչքակապություն, ոչ կոմպետենտություն, կոռուպցիոն իմ կարծիքով, բազմաթիվ ռիսկեր, որը կպարզի անաչար հետաքննությունը, ինձ թվում է երկիրը վարակազերծելուց հետո անաչար հետաքննություն պետք է անցկացվի, հենց նույն սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնում շատ բաներ, ես խոսք եմ տալի, որ շատ-շատ բաներ կպարզվեն։ Եվ ինչու ոչ, նաև այսօր մենք ունենք նաև
ոչ վերահսկելի մանիպուլյացիաներ սննդամթերքի հետ, տարբեր տեսակի սննդամթերքի հետ, հա, սկսած հավքիթից եւ վերջացրած ձեթով, հացով եւ այլն։ Ինչ նկատի ունեք։ Գիտեք, շուկայի վերահսկման ոլորտը պետք է իր գործառույթները կատարի հստակ։ Երբ որ ինչ որ մեկը հայտարարում եմ, այ տեսեք, ձեթ չի լինելու կամ աղ չի լինելու կամ չգիտեմ X ապրանքը չի լինելու, մեր ժողովրդի մեջ խոճապ է առաջացնում, ժողովրդը վազում է գնալու, դա արդեն իսկ խոսում է նրա մասին, որ ոլորտի լիազոր մարմինը չի գործում, զսպողական մեխանիզմներ չունի։ Այսօր մեր որևիցե մի լիազոր մարմին չի գործում, մենք այսօր որպես պետություն իր ինստիտուտներով դեֆակտո գոյություն չունենք, որովհետև մենք լքված ենք, ժողովուրդը լքված է, ինստիտուտները լքված են, թշնամին գալիս ասում են, դե մի բան արեք, հարևաններին ասեք, զինվեք, գնացեք, կռվեք, հասկանում եք, նման բան 1920 թվականին էր կատարվում, երբ որ գյուղացիներին կոչ էին անում, բահը վերցրեք, դուրս եկեք թուրքի դեմ, զինված թուրքական բանակը մոտենում էր եւ զարմանում էին, թե ինչպես ստացվեց, որ գյուղացիները չկարողացան արժանի հակահարված տային, մինչև ատամները զինված թուրքական թնդանոթներով զորքին, բահերով զինված գյուղացիները։ Նույն իրավիճակն է, ուղիղ նույն իրավիճակն է, ինչ ունեցել ենք 100 տարի առաջ։ Ամենաթողություն բոլոր ոլորտներում, սննդի, առողջապահության, սննդամթերքի, պարենային անվտանգության, սննդամթերքի անվտանգության, գյուղատնտեսությունը իսպար վերացած է։ Դուք հասկանում եք իրանք ինչ են անում։ Որն է ելքը, պարոն Գրիգորյան, ի վերջո պատմությունը կրկնվելու սովորություն ունի փաստորեն, բայց մենք պետք է դրանից ի վերջո դասեր քաղենք, թե ոչ, խոսեցինք, փորձեցինք փողոցում պայքարել եւ այլն եւ այլն, ոչինչ չստացվեց, հանրությունն էլ կամաց-կամաց համակերպվում է նույնիսկ թուրքերի հետ քիրվայությանը։ Գիտեք, Չերչիլն էր ասել, որ մի դասը, որը պատմությունը ցույց է տվել, դա այն է, որ մարդկությունը դասեր չի քաղում պատմությունից, հա։ Մեր դեպքում դա, ես գտնում եմ, որ դա անթույլատրելի է, որովհետև ասո ժողովուրդը, առաջի ժողովուրդը չի կարող իրեն թույլ տալ երկրորդ անգամ ցեղասպանվել։ Մենք առաջի անգամ ցեղասպանվեցինք մեր այն ժամանակվա կրկին վոլկրամոլության, եսի, սեփական ստամոքսի պատճառով։ Մենք չմիացանք, մենք չմիավորվեցինք, ով միավորվեց, արժանի հակահարված տվեց։ Մուսա լեռան 40 օր վեպը դրա վառ օրինակն է, սասունցիների պայքարը դրա վառ օրինակն է, որ ինչպես են 200 հոգով 10,000-անոց զորք կանգնացնում։ Այսօր մենք ունենք մի իրավիճակ, որում բոլորը ավելի խանդավառությամբ վազում են զեղչերի եւ վազում են խանութներ եւ հերթ են կանգնում, բայց նրանք դուրս չեն գա պայքարի։ Բայց դանակ արդեն ոսկորին է հասել։ Դանակ արդեն ոսկորի կեսը սղոցել է, հարգելի հրան, ոչ թե ոսկորին է հասել, ոսկորին հասել էր մինչև պատերազմը, արդեն ոսկորի կեսն է սղոցված, դանակ արդեն ոսկորի կեսն է սղոցել։ Եվ այսօրվա իմ համար ընդունելի չէ, այսօրվա իրենց ընդդիմություն համարող գործիչների, պարլամենտական ընդդիմություն համարող խմբակ ֆրակցիաների պահվածքը եւ կեցվածքը։ Իմ համար ընդունելի չէ մեր ժողովրդի միս թվար զանգվածի, ես կարող եմ ըստ խմբերի ասել, իմ համար ընդունելի չէ մեր սպորտսմենների պահվածքը, որոնք համարում են մենք սպորտով ենք զբաղվում, ենք քաղաքականության մեջ չենք խառնվում։ Ես որպես նախկինում սպորտսմեն պարզապես հարց եմ ուզում ուղեմ, ում դրոշի տակ եք կռվելու վաղը տղերք, ում դրոշի տակ եք խաղալու, թե ձեզ չի հետաքրքրում ում դրոշի տակ ձեր համար կարևորը սպորտն է, ում դրոշի տակ եք ելույթ ունենալու, ում դրոշն եք բարձացնելու։ Ես կոնկրետ սպորտսմեններին եմ ասում, իմ ընկերներին, գործընկերներին, մեր երիտասարդներին, ում համար, թե ձեր համար միևնույնն է, որ դրոշն է, կարևորը սպորտն է։ Ես հարց եմ տալի այն մարդկանց, ով այսօր ասում եմ, մենք ամեն մեկս մեր գործով զբաղվենք, քաղաքականության մեջ չխառնվենք, ում համար եք գործ անելու վաղը, եթե դուք պատրաստ եք նույն խանդավառությամբ թուրքի համար գործ անել, խնդրեմ, բայց հիշեցնեմ, որ առաջին 1915 թվի
ցեղասպանության ժամանակ, որը դեռ 1800-ականների վերջից էր սկսվել, այն նույն ֆենոմենն էր։ Ոսկերիչները մեր, հա, ով աշխատում էր թանկարժեք մետաղների հետ, մեր տարբեր բժիշկները, իրավաբանները, յուրաքանչյուրը իրենցից ասում էին, որ մեզ չեն կպնի, մենք օգուտ ենք բերում Թուրքիայի, մեզ չեն կպնի, սովորական ժողովրդին են կոտորում, կպան, եկան, իրենց է հասան, իրենց տներն է վերցրեցին, իրենց ամեն ինչն է, եւ մեր ժողովուրդը պետք է պարզապես հասկանա, նույնիսկ այն հատվածները, տեսեք, իմ համար ես երբեք նման բան չեմ ասել, եւ անթույլատրելի է մեր ժողովրդի հատվածներին բաժանում են, չգիտեմ, վիրավորական խոսքեր են ասում, ժեղ, բան, սենց բաները, իմ համար անթույլատրելի է, մոլորված են, կրկին մերն են, սխալի կեսից հետ դառնալն էլ է ճիշտ, պետք չի պիտակավորել, երբ որ դու մեկին ասում ես, այ դու այն ժամանակ սատարում էր, դու այսպես, դու այնպես, անտագոնիզմ է առաջանում, նա կրկին սրվում է քո հանդեպ, նա հիշում է, նա փորձում է պայքարել, դու նրան ճանապարհի կեսից, իր մեղքը զգալու ճանապարհի կեսից նորից հետ է շպրտում, դեպի մեղավորություն, դեպի նույն սխալը, պետք չի անել դա, ով գալիս է ընդունեք, մերն են, հայերն են, մեր հայերն են, չունենք բաժանելու մեր ազգը, պարսիկ թագավորը դարե առաջինն էր ասել, հայերին հնարավոր չէ հաղթել, բայց նրանց հնարավոր է պառակտել, այդ պառակտումով օգտվեցին այս հայրենադավերը, որ այսպիսի կրակ, որ երկինքը կրակ սարքեցին մեր երեխաների կողքին։ Պան Գրիգորյան, ի՞նչ գաղափարի շուրջ, ում շուրջ պետք է համախմբվեն, եւ ի վերջո հայտնի երկի բառերն ասում է, երկ չի լինում ելք ու ճար, խենթերն են գտնում հնար, հիմա այսինքն մեր հույսը մնացել են խենթերը։ Իդեք, ոչ թե ում շուրջ, այս նորից եմ ասում, մեր մոտ սենց այսպիսի ֆենոմեն եմ նկատում, հա, բոլորը Ռուսը լավ խոսք ունի, ադյալը ծանուտ նասիբյա, հա, ցանկացած ոք, ով ցանկանում է ինչ-որ շարժում բարձացնել, ինքը ուզում է այդ շարժման ղեկավարը լինել, իսկ Սերասո երբեք չեմ ցանկացել լինել որևիցե շարժման ղեկավար կամ երկրի ղեկավար եւ այլը, այդ ամբիցիաները պետք է մի կողմ դնել, ղեկավարին կընտրի ազգը, ազգը կընտրի, կզգա իր ծոցից դուրս եկածից, ազգը զգում է, կզգա, սրտանց կզգա, վահանի վրա կբարձացնի, թարգեք, վերջացրեք այդ ղեկավարներ նշանակելու այդ սովորությունը, այ ինքը կլնի ղեկավարը, կամ ինչ-որ ոչ մեկին ոչ հայտնի մարդկանց, երբ որ փորձում են ձերբակալել, բաց թողնել, նորից ձերբակալել, որպեսզի գործոն սարքել, դադարեցրեք դա, այս ժողովուրդը այլևս խաբնվելու տեղ չունի, չի կարելի։ Ընդամենը 3-4 տարի առաջ ժողովուրդը բերեց Նիկոլ Փաշինյանին։ Հասկացեք, Հրանտ ջան, ես ցանկանում եմ, որ բոլորը հասկանան, ցանկացած մի հավատացեք մարդու խոսքերին, մի հավատացեք, գեղեցիկ խոսալ շատերն են այսօր կարող, նամանավան նրանք, ով ավարտել է Հայաստանում գործող քաղաքական դպրոցները, տարբեր զանազան, զարմանազան քաղաքական դպրոցներ, ճարտար լեզուն դեռ ամեն, հետագծեք այդ մարդու կյանքը, ով է նա եղել, երբ է նա ծնվել, ինչպես է նա մեծացել, ինչպես է նա ապրել, ինչ ունի նա արած այս երկրի համար, ինչ ճանապարհ է նա անցել, որովհետև գեղեցիկ խոսալ այսօր բոլորը շատերն են կարողանում, շատերը գեղեցիկ խոսում են, շատերը ֆեյսբուքյան գրառումներին, երբ նայում ես, ասում ես, սա մի անպարտ մեկն է, մեր հաղթանակները այսօր սո ցանցերում են, դուք որ հետևեք սո ցանցերում ինչպիսի գրառումներ են կատարում, կմտածեք, կասեք, սա աշխարհի ամենահզոր ազգն է, որտեղ է այդ հզոր ազգը, պատերազմի դաշտում կռիվ դուրս գալու մարդ չկա, մարդ չի մնացել, նույնիսկ այն տղաները, ով առյուծ տղաներ մենք ունենք է ազգի մեջ, այնպես չէ, որ մարդ չի մնացել, բայց նրանք չեն վստահում այս հայրենադավերին, նրանք ասում են, բառացիորեն ձեզ ասում եմ, Հրանտ ջան, դուրս գանք մեր ազգի համար, արյան մինչև վերջի կաթիլը կռիվ տանք, բայց եթե դուրս գանք ու մեզ հանձնեն Թուրքին, մենք դուրս են գալի ազգ պաշտպանելու, մեզ դուրս չեն գալի, որպեսզի մեզ կամ թիկունքից կրակեն, կամ ձեր ոտ կապեն ու տանեն հանձնեն Թուրքին, որպեսզի հաջողանան,
Ու ես իրենց հասկանում եմ, դրա համար այսօրվա համար մեկ իմպերատիվը ազգի, մեր ազգի համար մեկ իմպերատիվը կապ չունի, ով է հրավիրում հանրահավաք, սիրում եք դուք նրան, թե չեք սիրում, հասկացեք, սա արդեն ձեր տան դուրն են ծեցում, սա արդեն գոյաբանական խնդրից էլ ավելի վերան է, սա արդեն վերջի շունչն է մեր, Արցախն են նրանք հանձնում, Հայաստանի կեսն են հանձնում, թե ինչը, այս ազգը պետք է դադարի, ոչ թե պետք է, դա սխալ կլինի, դա շատ շաբլոն ստացվեց, ասեմ այսպես, լավ չեք ապրելու, լավ չի ապրելու այս ժողովուրդը, ժողովուրդը, որ ապրում է լավ ապրելու սպասումով ու ստամոքսի, երբեք լավ չի ապրելու, և չպետք է լավ ապրի, որպես օրենք չպետք է, և չի ապրելու, լավ ապրելը դա առաջի հերթին արժանապատիվ ապրելն է, լավ ապրելը դա սրբություններ ունենալն է, լավ ապրելը դա առաջին հերթին առաստված շրջվելն է, սա քրիստոնյա ազգ է, սա որկրամոլների ազգ չէ, հասկանում եք, մեր ազգը կորցրել է իր պատկերը, իր երեսն է կորցրել, այսօր բոլորը ասում են ինձ ինչ, ինձ դրանից ինչ, ժողովրդական խոսքերով, երբ որ ասում ես դուրս եկեք, բայց ասում է անձամբ ինձ դրանից ինչ, այդ բոլոր ով ասում է անձամբ ինձ դրանից ինչ, վաղը մյուս օրը շատ հոնգուր արդյունքներ են թափելու, որովհետև երբ որ թշնամին եկավ, նա չի հարցնելու դու ինչ բիզնես ունես կամ ով ես դու, նրա համար դու հայ ես, իսկ հայը պետք է նվաստացվի, ոչնչացվի, դու նույնիսկ նրանք նույնիսկ զզվում են նրանցից, այ թշնամին նույնիսկ զզվում է դավաճաններից, ով իր սեփական ազգն է դավաճանել, եւ բոլոր նրանք, ով այսօր ուղակի կամ անուղակի ծառայում է այս հայրենադավերին, նրանք պետք է միշտ իմանան, որ դա չի մոռացվում, նրանք հանցակից են, նրանց ձեռքը կա այն սեղանին, որը հանձնում է Արցախը, նրանց ձեռքը կա այն սեղանին, որը սեփական շահերի համար, սեփական իշխանատենչ նկարտումների համար 10,000 հայորդու դավաճանեց և հայ ազգին ահավոր հարված հասցրեց, դա վերականգնվող է, բայց ոչ այն մայրերի համար, այն ծնողների համար, ով իրա զավակին կորցրեց, մարդու համար զավակից կորցնելուց ծանր բան չկա, կյանքի իմաստը վերանում է, բայց ես նորից ասում եմ, ես խնդրում եմ, թե նրանց, ով որդի կորույս է, և թե նրանց, ով երջանիկ է, որ նման դժբախտության չի արժանացե, հա, այս կյանքում, ամրապնդեն սրտերը հավատքի մեջ, իրենց ուժը հավաքեն բռունցքի մեջ, և պահանջեն, որ դուրս գան, բոլոր նրանք, ում իրենք համարում են, որ պետք է առաջնորդի իրենց, թող իրենք պահանջեն, դուրս գան փողոց և պահանջեն, որպեսզի իրենց առաջնորդեն, դուք իմացեք, որ ես, իմ նման շատ շատերը, մենք պատրաստ ենք, ոչ թե առաջնորդել, այդ կանգնել նրանց կողքին, ես առաջնորդ երբեք չեմ ցանկացել լինել, ես ունեմ իմ սիրելի գործը, ես ուզում եմ զբաղվեմ իմ սիրելի գործով, բայց այսօր իմպերատիվը այլ է, եթե իմպերատիվը դա է, բոլորս պետք է դառնանք ապստամբ, բոլորս, եթե իմպերատիվը պատերազմն է, բոլորս պետք է դառնանք զինվոր, սա է այն արժեհամակարգը, որով ինձ դաստիարակել են իմ ընտանիքում, և ես հավատում եմ, որ շատ-շատ այլ հայ ընտանիքներում։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։ Այսքան։